չի, որ մասնակցի։ Ինչքան հերո ռուսներից, այնքան լավ։ Ինչու Հայաստանը չի մասնակցում ՀԱՊ նիստերին։ Վարչապետին հարցրեքում է կարծում։ Կարող պատասխանեմ։ Ճիշտ է լանում։ Չգիտեմ, անկեղծ ասած, թե ոք չեմ։ Մի բառ, հա։ Պետք է մասնակցել։ Պետք է մասնակցել, այո։ Կարծում եմ դա շատ բարդ խնդիր է։ Իմ կարծիքով պետք էր մասնակցել, քննարկել այդ հարցերը, դնել մեր պահանջները, որովհետև մեզ պարտադրված պահանջները մեզ չեն բավարարում։ Շատ ճիշտ է անում։ Ինչու՞։ Որովհետև վաղուց պիտի հրաժարվենք դրան։ Կներեք, բայց ես քաղաքականությունով չեմ զբաղվում։ Չեմ կարող։ Չի՞ք հետևում իրադարձությունը։ Հետևում եմ, բայց ես հլը փոքր եմ այդ կարծիքները տալու համար։ Որտե՞ղ պետք է որ մասնակցի։ Ինչքան հեռու ռուսներից, այնքան լավ։ Ժամանակն է արդեն Ռուսաստանից հրաժարվելու։ Ինչ արեցին, դաշնակից երկիրը երբ տեր կանգնավ իր դաշնակից ընկերոջը, դրա համար ճիշտ անում, մեկ օր առաջ շուտ դուրս գալ ՀԱՊ-ից։ Որ ճիշտն ասեմ, ես քաղաքականությունը չատ հեռեմ, կներեք։ Գնա Նիկոլի ցարթուր, ասան չի ես դուրս եկել, ինչի չես գնում, ինչի ես քեզ խաղացում, շանտաղա։ Ինչի, շատ էլ ճիշտ ենամ, բայց… Չի մասնակցում, որովհետև նպատակը հարմար չի գտնում գուցե։ Իհարկե կառաջանա, ես գտնում եմ, որ անպայման կառաջանա, որովհետև կտրուկ քայլեր պետք չի անել, ինձ թվում է։ Դրա համար բավականին դիվանագիտական մոտեցումներ է պետք, որպեսզի կարողանան աշանաբար քայլ առ փուլ առ փուլ մոտենան դրան։ Okay.